2012 թվականից սկսած ոստիկանության նախկին գնդապետ Վարդան Վլադիմիրի Մինասյանը 6 հայց է ներկայացրել ընդդեմ Սիրահայ գործարար Հայկ Բյուզանդյանի ընկերության։ Հայցերից մեկով նա պահանջում է 86.423.000 դրամ, որպես իր տարածքին հասցված վնաս, երկրորդով 151.445.000 դրամ, որից 133.255.000-ը որպես ենթադրյալ բաց թողնված օգուտ, 18.150.000-ը որպես վերադարձված նախավճարի կրկնապատիկ գումար։ Անցած 8 տարիների ընթացքում տարբեր դատավորներ պաշտպանել են նախկին բարձրաստիճան ոստիկանի ոտնձգությունները ընդդեմ Cascade Hills բնակելի թաղամասը կառուցած Սիրահայ Հայկ Բյուզանդյանի։ Մասնավորապես դատավոր Էդիկ Ավետիսյանը դատականության փուլում թույլատրել է հայցի առարկայի փոփոխություն, ինչը հակասում է թե քաղաքացիական դատավարության օրենսգրքին, թե Վճռաբեկ դատարանի մի շարք նախադեպային որոշումներին։ Ավելին, դատավոր Ավետիսյանն օրենքի ակնհայտ և կոպիտ խախտմամբ դատական ակտի հիմքում դրել է նոտարական վավերացում չունեցող անշարժ գույքի նախնական առուվաճարքի պայմանագիրը, այն դիտելով որպես նախավճարի պայմանագիր։ Ի դեպ, նշված պայմանագիրը Վարդան Մինասյանը կնքել է իր իսկ աներորդու Արա Ազատի Իշխանյանի հետ։ Դատավոր Գայանե Մազմանյանը, օգտագործելով հողամասի պատճառված վնասի փորձաքննության դատավոր Ավետիսյանի կողմից նշանակված և չավարտված եզրակացությունը, վճռել է Հայկ Բյուզանդյանի ընկերությունից հոգուտ Վարդան Մինասյանի բռնագանձել 86.423.000 դրամ։ Բնականաբար, Սփյուռքահայ Բյուզանդյանի դեմ առաջին 86.423.000 դրամանոց հայցով կայացված վճիռը մնացել է անփոփոխ նաև վերաքննիչ ու Վճռաբեկ դատարաններում, ընդ որում վերաքննիչ դատարանում գործը քննվել է դատավոր Մարգարիտա Հարթենյանի նախագահությամբ, ով ներկայումս գտնվում է այն կազմում, որը քննում է երկրորդ հայցով Սիրահայ Բյուզանդյանից 151.445.000 դրամ բռնագանձելու վճռի դեմ Բյուզանդյանի ներկայացրած վերաքննիչ բողոքը։ Ու թեև դատավոր Հարթենյանն արդեն մի անգամ վճռել է ընդդեմ Բյուզանդյանի, դատավորը ոչ միայն ինքնաբացարկ չի ներկայացրել երկրորդ հայցի քննությունից, այլև արդեն հասցրել է մերժել Բյուզանդյանի ներկայացրած ինքնաբացարկի միջնորդությունը։ Սա է դատավորական բարևարկության ներկայիս պատկերը Հայաստանում։ Այս և բազմաթիվ այլ ակնառու և էական խախտումներով գործը հասել է Վճռաբեկ դատարան, սակայն մերժվել է այժմ ՍԴ դատավորի թեկնածու Երվանդ Խունդկարյանի կողմից ղեկավարվող Վճռաբեկ դատարանի կողմից։ Սփյուռքահայ գործարարի բողոքի գործով, որը Վճռաբեկ դատարանը մերժել է վարույթ ընդունել, զեկուցող դատավոր է հանդիսացել Վճռաբեկ դատարանի դատավոր Ստեփան Միքայելյանը, ով դատավորների մեծամասնության կողմից վերջերս է ընտրվել բարձրագույն դատական խորհրդի անդամ, որպիսի պայքարի դատավարական անօրինականությունների դեմ։ Ուշագրավ է, որ Ստեփան Միքայելյանը, հանդիսանալով զեկուցող դատավոր, կայացված վերջնական դատական ակտը նույնիսկ չի էլ ստորագրել։ Հայկ Բյուզանդյանի ընկերության նկատմամբ բոլոր վերջնական ապօրինի դատական ակտերը կայացվել են 2018 թվականի հեղափոխությունից հետո։